250 միլիոն դրամ Սուպեր տոտոյի նոր եթերաշրջանում։ Հարգելի դեսպաններ, հարգելի հյուրեր, Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ողջունում եմ համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխությունը։ Շատ կարևոր ժամանակաշրջանում է տեղի ունենում այս մրցանակաբաշխությունը Հայաստանի համար կարևոր ժամանակաշրջան եւ շրջափուլ է եւ այդ կարևորությունը ընդգծվում է նրանում, որ մարդու իրավունքների ոլորտի կարևորագույն հարցեր, որ շուրջ 25 տարի այդպես էլ հնարավոր չէր լինում լուծել Հայաստանի Հանրապետությունում, ի վերջո ստացավ իր լուծումը։ Ես նկատի ունեմ այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում ընտրություններ, որոնց պաշտոնական արդյունքները չեն վիճարկվում, եւ սա իսկապես շրջադարձային իրադարձություն է Հայաստանի Հանրապետության համար, եւ այդպիսի դարձան 2018 թվականի խորհրդարանական ընտրությունները։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ փոփոխությունը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս երբեք ընտրությունների արդյունքներ չեն կեղծվելու եւ մեր կառավարությունը ցույց է տվել այս նպատակին իր նվիրվածությունը, որտեղ այդ ընտրություններում տեղական ինքնակառավարման մարմինների նաեւ արձանագրվում են ոչ միայն իշխանության համար ցանկալի, այլ պայմանականորեն ասած ոչ ցանկալի արդյունքներ, բայց այս ոչ ցանկալիությունը ես շեշտում եմ պայմանականության տրամաբանության մեջ, որովհետև մեր ցանկալի արդյունքը այն է որևէ ընտրության, երբ դրա մասին որոշումը կայացրել է Հայաստանի ժողովուրդը։ Սա իհարկե չի նշանակում, որ այս գլոբալ հարցի լուծումը բացառել է Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների խախտման դեպքերը, ամենևին։ Բայց ես ուզում եմ ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում հաստատված է կառավարություն, որը ոչ թե մարդու իրավունքների խախտում թույլ տվող անձանց եւ շրջանակի դաշնակիցն է ու հովանավորը, այլ այն մարդկանց եւ կառույցների դաշնակիցն ու հովանավորն է, ովքեր պայքարում են մարդու իրավունքների խախտման դեմ որևէ ոլորտում։ Եվ սա մեզ համար անկյունակարային եւ առանցքային նշանակություն ունեցող հարց է։ Որն է իրավունքների պաշտպանության, իրավունքների երաշխավորման մեր բանաձևը։ Մեր բանաձևը իրավունքների հավասար հնարավորություններ ստեղծելն է, այսինքն իրավունքների պաշտպանության մեր բանաձևը հավասար հնարավորություններ ստեղծելն է բոլոր քաղաքացիների համար եւ այդ հավասար հնարավորությունների նկատմամբ հավասար հասանելիություն ստեղծելը եւ մենք հետեւողականորեն գնալու ենք այս ճանապարհով, որովհետեւ մեր քաղաքական տեսակետը եւ հայացքը գաղափարախոսությունը հետեւյալն է, որ իրավունքների պաշտպանության համատեքստում առաջին անելիքը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր քաղաքացի իր սոցիալական, գիտական, տնտեսական, քաղաքական դիրքին արժանանա իր օբյեկտիվ ընդունակությունների իրացմամբ։ Սա չի նշանակում, թե այն մարդիկ, ովքեր կարող է չունեն այդ օբյեկտիվ ընդունակությունները, պետք է դուրս մնան այս քաղաքականության շրջագծից եւ ուղեծրից։ Ընդհակառակը մեզ համար կարեւոր է նաեւ, որ մենք մարդկանց աջակցենք, քաջալերենք, օգնենք, որպեսզի նրանք իսկապես նաեւ իրենց օբյեկտիվ ընդունակությունները զարգացնելու կրթական համակարգի եւ կրթությանը հասանելի լինելու հնարավորությունների մեջ լինեն հավասար ուրիշների հետ եւ ուրիշների հետ օգտվեն հավասար հնարավորություններից։ Սա ռազմավարական խնդիր է մեզ համար, մեր երկրի համար եւ այս խնդրի լուծման համատեքստում մենք պիտի կարողանանք հասնել նրան, որ Հայաստանում բոլոր դիրքերում լինեն լավագույնները։
քաղաքականության մեջ լինեն լավագույնները, կառավարության մեջ լինեն լավագույնները, տնտեսության մեջ լինեն լավագույնները, կրթության մեջ լինեն լավագույնները, որտեղ միայն արդար եւ հավասար հնարավորությունների հասանելիությունն է, որ այսպիսի իրավիճակ կստեղծի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Եվ իրավունքների համատեքստում մեզ համար կարևոր է արձանագրելը, որ մարդը իսկապես բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես ուզում եմ արձանագրել նաև, որ այս թեզի կիրառման առումով կարևոր է, որ մարդը բարձրագույն արժեք լինի ոչ միայն կառավարության համար, այլ մարդը բարձրագույն արժեք լինի նաև մարդու համար։ Եվ սա մեր քաղաքական նոր իրողությունների կարևոր հենասյուներից մեկը պետք է դառնա։ Այո, մարդը բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետության կառավարության համար, Հայաստանում հաստատված իշխանության համար եւ մեր ամենակարևոր անելիքը մենք համարում ենք այն, որ մարդը լինի բարձրագույն արժեք նաեւ ուրիշ մարդու համար։ Հարևանը լինի բարձրագույն արժեք իր հարևանի համար, ընկերը լինի բարձրագույն արժեք իր ընկերոջ համար, նույնիսկ հակառակորդը եւ մրցակիցը լինի բարձրագույն արժեք իր մրցակցի եւ հակառակորդի համար։ Եվ այս պարագայում է, որ մենք իսկապես կունենանք մի դաշտ, որտեղ մարդու իրավունքները եւ ընդհանրապես իրավունքները երաշխավորված կլինեն անկախ կառավարություններից եւ երաշխավորված կլինի, որ կառավարություն Հայաստանի Հանրապետություն չի ձևավորվի երբեք այնպիսին այսօրվա հավաքով եւ այսօրվա մրցանակաբաշխությամբ հենց այս ուղերձն ենք ընդգծում բոլոր ներկաներով եւ բոլոր մասնակիցներով, որ մարդը իսկապես մեզնից յուրաքանչյուրի համար կարևոր արժեք է եւ մեր գործունեության մեջ, մեր գործունեության նպատակը կարող է լինել մարդը, միայն ու միայն մարդը եւ բացառապես մարդը։ Այնպես որ ես համարում եմ, որ այսօր մենք նշում ենք մարդու օրը, մարդու իրավունքների օրը եւ այսօր մենք ուզում ենք քաջալերել նրանց, ում համար մարդը իսկապես բարձրագույն արժեք է, ով ծառայելով իրավունքներին, ժողովրդավարությանը, ապագային ինքը իր համար արձանագրում է, որ ծառայում է առաջին հերթին մարդուն, որովհետև մարդը միակ սուբյեկտն է, որին արժե ծառայել, որին ծառայելը մեծ պատիվ է, այնպես որ մեզ բոլորիս շնորհավորում եմ այսօրվա մարդակենտրոն Հայաստանի եւ այսօրվա մարդակենտրոն իրադարձության կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Վարչապետ Լեովին համաձայն եմ մարդու օր անվանել այս օրը, կարող ենք։ Ձեր կառավարության իմիջիալոց ներկայիս 3 նախարարները մեր նախորդ տարիների մրցանակակիրներն են եւ այդ թիվը միտում ունի աճելու, ինչը կտեսնեք այս մրցանակաբաշխության երկրորդ մասում։ Իսկ հիմա թույլ տվեք ներկայացնել նրանց, ովքեր ոչ պակաս կարևոր դեր են խաղացել 2012 թվականից այս մրցանակաբաշխությունը կազմակերպելու համար։ Տարիներ շարունակ այն կազմակերպվել եւ իրականացվել է Հայաստանում հենց այս առաքելությունների, նրանց նախկին եւ ներկայիս ղեկավարների շնորհիվ։ Թույլ տվեք ներկայացնել Պյոտր Սվիտարսկի, դեսպան, Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար, Շոմբի Շարփ, Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող, Ռաֆիկ Մանսուր, Հայաստանում ԱՄՆ գործերի ժամանակավոր հավատարմատար, Ջուդիթ Ֆարնվերթ, Հայաստանում Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության դեսպան, Նատալիա Վուտովա, Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար, Մարտին Ֆրեդրիկսոն, Հայաստանում Շվեդիայի դեսպանության գործերի հավատարմատար, Մաթիաս Քիսլեր, Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության դեսպան եւ Ջոնաթան Լակոտ, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության դեսպան։ Դեսպան Սվիտալսկի Դեսպան Սվիտալսկի, երրորդ տարին է ինչ հանձնում եք այս մրցանակը, եթե չեմ սխալվում 2016 թվականից, ինչն է յուրահատուկ այս տարի ձեզ համար։ This time is totally different. Yeah. And I believe that the presence of the Prime Minister here in this room is of symbolic value. We are recognizing the fact that
Armenian citizens, through what they did last year, deserve collectively our highest recognition of their attachment to the highest value of human dignity. And I believe that we can speak today about a paradigm shift. We pass the ownership of this value to the Armenians, who can express themselves and take the lead in the conversations about human rights. I believe, yes, as wise people say, we have a paradigm shift. We now talk differently in Armenia and with Armenians about human rights. And that's a big change. And it's due to what happened last year. But we still talk. And I believe there is still a lot to talk about, although in a different way. For us, for the European Union, 3 issues are of primary importance. First, gender equality, empowerment of women, what His Excellency the Prime Minister referred in his speeches after the revolution many times, more involvement of women in politics, in business, in other spheres of life. The second important issue is anti-discrimination. We believe that Armenia is very much attached to the concept that there should be no second-class citizens in their country. They care about equality and non-discrimination, looked at from different angles. Non-discrimination of people with different sex, different religion, different ethnic background, different sexual orientation, all the differences. And the third issue, social and labor rights. In this country, I believe for many people, human rights is about the most fundamental social rights. The right to work, to receive decent salary, and to feel undiscriminated at the workplace. Coincidentally, today we are celebrating the Day of Social Justice. And I believe it's very important that the government of Armenia puts so high the issue of social rights and labor rights in the program of its activities. So I said, we have issues to talk about, but I believe we are now on a different format of our conversation. And I wanted to congratulate Armenians and ourselves that we are in this lucky position. Thank you. Շնորհակալություն։ Նախքան հաջորդ խոսնակին անցնելը խնդրում եմ մեր դեսպաններին մի փոքր մոտ խոսել բարձրախոսին, որպեսզի ձայնը լավ լսվի։ Պարոն Շարփ, դուք Հայաստան ժամանեցիք 2018 թվականին եւ հայտնվեցիք բառացիորեն զարգացումների կիզակետում։ Ինչ հիշողություններ ունեք, ինչ էր 2018-ը Հայաստանի համար ձեզ։ Thank you very much. Part of this, Excellency the Prime Minister and fellow ambassadors, guests, especially the beautiful children there in the corner. It's really great to be here. My first opportunity to be at this awards, and I think I would certainly join Ambassador Svitalski in saying that this, as I understand it, is a completely new environment and context. Last year was a big year in many respects. We talk about human rights. It was the 70th anniversary of the Universal Declaration of Human Rights. It was the maybe 65th anniversary of coming into force of the European Convention on Human Rights. I think that really these documents that have kind of given rise to the international understanding that rights are universal, that they're eternal, indivisible, and that you can't choose, as Ambassador was saying, among civil, political, as opposed to economic, social, or cultural rights. They're all integral. And as the Prime Minister said, this is all about having the human being dignity as the highest possible value. We also celebrated the 20th anniversary of the Declaration of Rights of Human Rights Defenders. So those people who are protecting the rights and on the front line
And I think we've seen, unfortunately, across the world, a rise in hatred, in intolerance, racism, nationalism, and in many places people are putting, in fact, their lives on the line to fight for those rights. So I think what I saw, what was so remarkable, is that here in Armenia, something very, very different was happening. We saw a collective stand for the greater rights and freedoms of people that resonated really across the world, with especially women and young people also at the core. So it gave life to these declarations that we were celebrating as well. And I think even the Secretary General, Antonio Guterres, mentioned this at the General Assembly and talked about Armenia as a fantastic example for a peaceful transition, giving reason to hope that these upcoming generations will do a much better job than our own generation. By that I think he meant people with gray hair, so probably I would include myself. But I think the wide range of categories this year demonstrates exactly that there were so many examples of new, courageous people fighting for rights, fighting against discrimination in their communities, that it was simply impossible not to increase the number of awards. So I would say that, and finally the message of the Sustainable Development Goals and the UN is that human rights, it's not just about universal values and humanity, but it is also the way to achieve peace, the way to achieve sustainable development as well. And that we cannot join the ambassador in saying that despite these amazing achievements and this progress, we cannot rest for a moment. So we have to all continue to fight against discrimination for the rights of people, regardless of gender, age, race, ethnicity, sexual orientation, religion, culture, disability, migrants, refugees, everybody. And it is really an honor and a privilege for the UN family here, country team, to work with the international community, to work with the government, and especially to work with civil society and the courageous human rights defenders that we are celebrating tonight. So let's keep showing the world here in Armenia how it's done. Thank you very much. Եվ կարծում եմ շատ տեղին նշեցիք մարդու խաղաղ ապրելու իրավունքի մասին։ Պարոն Մանսուր, մեզ շատ հետաքրքիր է, թե դուք ինչ մտքերով եք այսօր այստեղ։ Well, my thoughts today and my thoughts last year is that I'm incredibly fortunate to be serving at the US Embassy during these historic times in Armenia. I think that my predecessors are envious that my colleagues and I got to experience history in a country that has captivated the imagination not only of Armenians, not only of the region, but frankly of the world in a unique way. It doesn't mean that there are no challenges ahead, but it means that, as my colleagues have said, that we're operating at a completely different level altogether. Mr. Prime Minister, my colleagues, Armenians, and award winners, I'm delighted to be with you. The month of February is a special month in the United States because this is when we celebrate Black History Month. We showcase the achievements of African Americans that unfortunately for too long we have overlooked in our own history books. So it is particularly special that this month we take a stand all together with colleagues from all over the world to honor Armenians who fight daily for universal rights. It is also fitting that we celebrate these honorees today on the UN World Day of Social Justice because they are doing what we should all strive for. They are actively working toward a more just and inclusive world. Our honorees fight for social justice for all, those in the majority as well as those in the minority. This is very important because diversity and inclusion in government, in business, in education benefits everyone. It's really simple. When people from different backgrounds, different genders, religions, ethnicities, when they get seats at the table, they bring new perspectives and ideas, which result in new approaches and solutions to problems.
That's why my embassy, the US Embassy, remains committed to working with civil society representatives and government partners to fight stereotypes and exclusion. Through various USAID and Democracy Commission grants, the US government has given millions of dollars to Armenian organizations that promote the rights of individuals with disabilities, women, and national and religious minorities right here in Armenia. The US Embassy is committed to continuing the work with our partners to promote the universal truth that all people deserve justice, are worthy of education and employment, and are created equal. Of course, there is still a lot of work to do in this area all over the world, but today, in this beautiful room, with this remarkable group of guests and honorees, I am hopeful that we will get there together. Shashnorakarutun. Շնորհակալություն։ Տիկին Farmers, նախորդ տարիների համեմատ արդյոք հեշտ էր 2018-ի մրցանակակիրների ցանկը հաստատել։ I think it's never easy because, as we know, there are many people who for many years have been working to promote human rights in Armenia. But I think this year has been particularly difficult. I think the panel was almost spoilt for choice because there are so many people who have stood up for human rights, fundamental freedoms and democratic values in Armenia over the last year. So it was very difficult for the panel. I salute all of those, many of whom are here today for their achievements. Even though the dynamic, as we've heard from other people, and the atmosphere in Armenia is changing, I think it's still important for us to take stock and take a moment to think about what this ceremony is all about. And I'd like to reflect on the fact this is a Universal Rights Award, and as we've heard from His Excellency the Prime Minister and others, human rights are genuinely universal. They apply to all human beings. We strongly believe, regardless of their political or religious beliefs, gender, age, sexual orientation or gender identity. And for us, this means tolerating views and opinions and beliefs which we don't agree with, and treating with respect and dignity people who are different to us. And it also means not tolerating personal attacks on those with whom we disagree, whether verbal, such as through the phenomenon of hate crime and hate speech, or even worse, physical violence, which we absolutely condemn. And I think, as we've heard from other examples, protecting human rights is an ongoing challenge for all of us, all of the time. But today is about celebrating the achievements in human rights promotion in Armenia over the last year, and recognising those in government, civil society and the media who've championed inclusion, gender equality, access to justice and building bridges between communities. I'd like to thank you, Your Excellency, Prime Minister, for being here today and for sending such a clear signal of the government's commitment to protecting the human rights of the people of Armenia. That message has resonated, as we have said, far and wide, and I think the sense of self-respect and dignity with which Armenia is appreciated globally now is really important for us to cherish. The British Embassy is committed to continuing to help Armenia help itself in human rights, in defending, in supporting the economic rights of individuals, the human rights, political rights, all of those others. We think that we have a very strong basis this year going forward to support the government and civil society who are clearly committed to building on the success of 2018. Thank you. Տիկին Վուտովա, մարդու իրավունքների, որ իրավունքին կուզեիք հատուկ անդրադառնալ եւ ձեր կարծիքով 2018 թվականին Հայաստանում հատկապես որ իրավունքները կարևորվեցին։ Good afternoon. Actually, I would like to continue the discussion and the issue that some of my colleagues touched upon just now, and which is ingrained in the very heart of the notion of human rights, which is the idea about being different. The only thing which is common among all humans is that we are all different. These differences could be physical, intellectual, emotional,
sexual preferences, you name it. And our differences are what makes us unique, what actually define us as individuals. I am the mother of 2 girls of approximately the same age, and I love them beyond reason. And what I love the most in them is actually their differences. So when I hear people talking about norms, my first reaction is, what norm and whose norms? But there is actually one norm, that each and every individual has to respect and be respected by society, by their friends, colleagues, anyone with whom they interact. This is important because accepting that every single citizen has the right to be different, without social constraints and expectations to follow norms, will contribute to those individuals' evolution and development. On the contrary, the enforcement of norms and expecting people to act exactly the same way will only impose limitations and in many instances be a source of suffering. So how people could improve their capacity to accept others' differences? According to Sir Winston Churchill, to improve is to change, and to be perfect is to change often. 2018 has been a formidable year of profound changes for Armenia and the Armenian society. And in 2019 and the years to come, my organization will be firmly supporting the efforts of your government, Mr. Prime Minister, and those of the Armenian people to change and to change continuously. Thank you. Պարոն Ֆրեդրիքսոն, ձեզ էլ կխնդրեի կիսվել ձեր մտքերով։ Thank you. I'd like to reflect in my remarks on the theme of activism. I came to think about this theme when I spoke to a friend of mine in Sweden who is a journalist, a very articulate and persuasive person, who also happens to be blind, and he's active in a local organization for people with disabilities. And he told me that his biggest headache is in fact that he's much more inclined towards action than other people in his group. So he shared me this story that they would sit at their meeting and he said, now we've all agreed that we have a problem. The metro station close to our office is not accessible to us. So I propose, we've all complained about it, so I propose that we go there next Thursday in the morning in rush hour and block the entrance to this metro station to show other people what it means to not have access to public transportation. But then the other members of his group said that, well, we can't really do that. I mean, that's too drastical. And then they said, just because we want our rights to be protected doesn't mean that we want to be seen as some kind of activists. So I was thinking that I recognized this message, and I think I heard similar messages before. And one example that came to me was that I've heard women in Sweden and in Armenia that have said something generally positive about women's and men's equal rights, and then quickly adding, but don't get me wrong, I'm not a feminist. I'm not an activist. I'm not one of those. And I think this is, sadly, I think a universal phenomenon. I think activists in any field face these kind of comments, face-to-face or behind their backs occasionally. And I think it's quite striking because, in fact, I think there are no rights for any group of people that has ever been granted without individuals putting themselves out there and taking a risk. And yet, after those rights are granted, we take them for granted. So I thought I wanted to take this occasion to, first of all, recognize the political institution of activism. And secondly, as I also carry rights that I carry thanks to these activists, to thank those of you that are here that work every day tirelessly to defend also my rights through your action. Thank you.
որ ավանդույթ է դառնում նախորդ տարվանից սկսած ֆրանս-գերմանական մրցանակը հանձնել այս նույն հարթակից, թեև այս մրցանակն ունի իր ուրույն պատմությունը եւ ունի առանձին անվանում, այն շատ լավ տեղավորվել է մեր մրցանակի շրջանակներում։ Պարոն Լաքոտ, պարոն Կիսլեր, ես շատ կխնդրեի մի փոքր ներկայացնել մրցանակը եւ ձեր դեպքում ասել, թե ով է արժանացել այդ պատվին։ Monsieur le Premier ministre, Mesdames et Messieurs, dans un pays où le Premier ministre parle français, je vais parler français. Il y a tout juste un mois, la chancelière allemande Angela Merkel et le président de la République française Emmanuel Macron ont signé un traité d'intégration entre la France et l'Allemagne, instituant sans doute l'une des alliances les plus étroites qui existent entre deux pays dans le monde. Partout dans le monde, la France et l'Allemagne sont heureux de porter un message d'unité et de réconciliation, surtout dans les régions qui connaissent encore des situations de conflit. Et c'est pour illustrer cette alliance entre nos deux pays qu'en Arménie, nous avons créé ce prix franco-allemand de l'égalité des chances. Nous ne sommes pas là pour donner des leçons, nous sommes là pour également partager notre expérience, car dans nos pays également, la lutte pour l'égalité des chances se poursuit chaque jour. Il y a un an, en Arménie, se déroulaient de très grandes manifestations sur la place de la République. Hier soir, à Paris, se déroulait également sur la place de la République une manifestation qui a sans doute réuni plus d'1 million de personnes contre l'antisémitisme. Ceci pour montrer que l'égalité des chances, les droits de l'homme, méritent qu'on combatte pour eux tous les jours et que l'attention ne se relâche jamais. L'année dernière, notre prix avait récompensé une association de femmes handicapées à Gyumri. Et cette année, nous sommes de nouveau ravis de récompenser une association qui se base sur le terrain, non seulement pour les droits de l'homme, mais également pour l'égalité des chances, c'est-à-dire pour que chacun et chacune puisse profiter de ces droits de l'homme pour trouver sa place dans la société. Et je laisse Mathias présenter notre récipiendaire. Merci beaucoup. Yeah, the last 3.5 years that I'm here in Armenia, I had a lot of opportunities, chances to see so many initiatives, projects that fight for equal opportunities. I think it was just at the beginning when I was at the opening of Emil's Little Son in Gyumri, and only last week I visited a center for children that were abused by their parents because out of alcohol. And what is common with all the initiatives I've seen, there's so much commitment and dedication in it. I was really impressed to see this side of Armenia. On one hand, those that don't have the equal opportunities, and then those who fight with so much dedication and commitment. So this year was again very difficult to choose out of these many initiatives the right awardee. I think all of them deserve to be honored, and I would like to convey the message. All of those I've seen in the last 3.5 years, you all deserve a prize. But we have to concentrate on one initiative. Last year it was Agate from Gyumri. Our concept is also to honor those who are not here in Yerevan. We think it's equally important, maybe even more important, to honor projects which are outside the capital, because the conditions over there are even more difficult. So this year we decided jointly to support an NGO that is based at the Lake Sevan. It is the NGO Armenia Camp. They offer every year for hundreds of children and young adults with disabilities courses in their summer camps, especially when it comes to sports. The German embassy supported this camp for some years now, and to make this camp more and more barrier-free. But they also do now for the second year, I think, a project in Zagatzor to give young people with disabilities the chance to do some skiing. We offered and we presented last year or 2 years ago a monoski, and I was happy to join you last year that we could do it together.
So it's the whole team, but I would like to mention first of all the founder and the president, Samuel Rossognan, and Vahoui, now I have to look the last name, Vahoui Armenian. These are the driving forces for this project, and I would like to congratulate for this success. Thank you. Ես կխնդրեի եւս մեկ անգամ ծափահարել մեր բոլոր դեսպաններին իրենց շարունակական սատարման համար 2018-ը փաստորեն հեղափոխական չէր միայն Հայաստանում, այն նաև հեղափոխական էր մեր մրցանակաբաշխության համար, քանի որ եթե նախորդ տարիներին 5, 6, մաքսիմում 7 անվանակարգ ունեինք, այս տարի մենք ձեզ զարմացնելու ենք 10 անվանակարգով։ Եվ հեշտ չէր ընտրել, բոլոր անվանակարգերի ետևում թեժ ու բուռն քննարկումներ են գնացել, եւ այսպես ուզում եմ երկու բառով ներկայացնել մեր մրցանակի խորհրդանիշը ձեզ, որ հանելուկ չմնա, արդեն որի որ տարին է օրանի բարեգործական կազմակերպության երեխաները մեզ օգնում են դաջել իրենց ափը երկրագնդի վրա, որն այսպես ասած մեզ բոլորիս հուշում է, որ մենք ձեռք մեկնենք նրանց, ովքեր մեր կարիքը ունեն, մեր պաշտպանության կարիքը ունեն, հատուկ շնորհակալություն օրանին տարեստարի մեզ սատարելու եւ համագործակցելու համար։ Եվ իրենց այսօր պատիվ են ընձեռվել հանձնելու մրցանակները, եւ եթե օրանի հպարտ երեխաները պատրաստ են, մենք կարող ենք սկսել մեր մրցանակաբաշխությունը։ Ես կխնդրեի, իրավունքի գերակայության հաստատման ուղղությամբ բացառիկ առաջնորդություն ցուցաբերելու համար ազատության պաշտպան անվանակարգում մրցանակը տրվում է Մարիա Կարապետյանին։ Ցավոք Մարիան մեզ հետ չէ եւ աշխատանքային ճամփորդության է եւ մրցանակը իր անունից կընդունի Թագուհի Ղազարյանը։ Շնորհակալություն, Մարիան այսօր շատ զբաղված էր, այսինքն Հայաստանում չէր եւ ինձ խնդրել է փոխանցել իր խոսքը ձեզ, հիմա ընթերցեմ նրա տեքստը։ Սիրելի ընկերներ, ինձ համար մեծ պատիվ է եւ միևնույն ժամանակ պարտավորեցնող ստանալ այս տարվա համընդհանուր իրավունքների մրցանակաբաշխության ազատության պաշտպան անվանակարգի մրցանակը։ Ես հպարտ եմ անցած տարում հանրության մեծ նվաճումների մեջ իմ ներդրման ճանաչման համար։ Ես պարտավորված եմ արդարացնելու այս մրցանակը նաև ապագայում եւ ջանք չխնայելու իմ երկրում մարդու արժանապատվության շուրջ հանրային ավելի մեծ համախմբվածության հասնելու համար։ Շատ տխրում եմ, որ ներկա չեմ լինելու մրցանակաբաշխությանը։ Այս պահին ես մեկնում եմ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանին մասնակցելու եւ մտովի եմ միանում արդեն կայացած նվաճումների այս տոնին եւ նոր նվաճումների մասին հանձնառություններին։ Իսկ հեղափոխության արժեքներն ու սկզբունքները թող շարունակեն ուղղորդել մեզ այդ վերանվաճումների ճանապարհին։ Շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին եւ մաղթում իմ ժողովրդին եւ ողջ աշխարհին սեր եւ համերաշխություն։ Շնորհակալություն։ Եվ ուզում եմ նաեւ շնորհավորել Մարիային, այսօր իր ծննդյան օրն է։ Բոլորիս կողմից ուզում եմ իրեն շնորհավորել, շնորհակալ եմ։ Բոլորի հավասար մասնակցությունն ու զարգացումն ապահովող ներառական միջավայր ձևավորելու ուղղությամբ տարված բացառիկ աշխատանքի համար համայնքային զարգացում անվանակարգում մրցանակը տրվում է Տիգրանուհի երկու խոսքով Տիգրանի Շնորհակալություն։ Ինձ համար մեծ պատիվ է ստանալ այս մրցանակը։ Ներկայացնում եմ Գյումրին, ներկայացնում եմ մի խումբ երիտասարդների, գյումրեցիներին, ուզում եմ խոսել իրենց անունից, ասել շնորհակալություն, հարգարժան պարոն վարչապետ, հարգարժան դեսպաններ, սիրելի գործընկերներ, սիրելի երեխաներ, շնորհակալություն։ Մրցանակը փոխանցվելու է այն երիտասարդներին, ում համար ստեղծվեց մի միջավայր, որը մենք անվանում ենք ներառական միջավայր։ Ներառական, քանի որ մեզ մոտ չկան վերաբերմունքային խոչընդոտներ
եւ մեզ համար տրվեց հնարավորություն աշխատելու արժանապատիվ աշխատանքային միջավայրում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Հայաստանում Եվրոպական միության պատվիրակությանը մեզ հավատալու, մեր գաղափարակիցը լինելու համար։ Ձեր անունն էլ կնշեք Գյումրիում։ Այո։ Ներկայացնում եմ Գյումրիում առաջին ներառական փուր սրճարան ծրագիրը կամ ասում ենք Արեգակ փուր սրճարանը։ Սիրով հրավիրում ենք բոլորիդ մեր սրճարան Գյումրիում այցելության ժամանակ եւ կստանաք ձեր ջերմության եւ սիրո չափաբաժինը։ Մեր երիտասարդների կողմից շնորհակալություն։ Բոլորս դեպի Գյումրի սրճելու Թափանցիկության, իրավունքի գերակայության, Հայաստանի բոլոր քաղաքացիների համար արդարադատության ապահովման ուղղությամբ գործադրած բացառիկ ջանքերի համար արդարադատության մատչելիություն անվանակարգ մրցանակը տրվում է Հայկուհի Հարությունյանին։ Շնորհակալ եմ շատ, անչափ զգացված եմ մրցանակի համար, քանի որ մրցանակը այն խոսուն պատասխանն է, որ վերջապես ես կարող եմ տալ բոլոր այն մարդկանց, ոստիկանության աշխատակիցներին, թե ինչ գործ ունեի ես ավելի քան 2 շաբաթ ոստիկանության տարբեր բաժիններում, երբ բոլորը Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն էին անում։ Դա էր այն արժեքը, որի համար իսկապես ես սպառեցի օրեր եւ գիշերներ արդարադատությունը հասանելի եւ մատչելի դարձնելու համար այն բոլոր քաղաքացիներին, ովքեր իսկապես կանգնել էին իրենց ազատության եւ անկախության համար պայքարի շեմին։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այդ պայքարը որպես այդպիսին ամրագրվեց նաև այս մրցանակով, որ այսուհետ արդարադատությունը հասանելի է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն եւ ակնկալիքը, որ այն դառնալու է մեր իրականություն այսուհետ իրականում արդեն արկա է։ Ինչի մասին կպատմեր այս մրցանակը, եթե կարողանար խոսել։ Մրցանակը կպատմեր իմ անցած 15 տարիների մասին, որոնք անցել են այդ նույն ոստիկանության բաժինների, բանտերի, հոգեբուժարանների, բոլոր այն փակ եւ կիսափակ հաստատությունների միջով, հազարավոր անձանց իրավական աջակցության, բազմաթիվ հարյուրավոր բողոքների միջոցով, որոնք ներկայացվել են ներպետական եւ միջազգային դատարաններ։ Մրցանակը կպատմեր նաեւ այն չարչարանքների եւ փորձությունների մասին, որոնց հետ մենք առնչվել ենք այդ բոլոր մարդկանց հետ։ Եվ ես ուզում եմ, որ այդ մրցանակը այսօր լինի բոլոր այն մարդկանց նաև, ովքեր չեն երկնչել, չեն վախեցել եւ իսկապես արդարադատությունը դարձրել են մեզ համար իրականություն։ Եվ ես ուզում եմ պատասխանել նաև բոլոր այն մարդկանց հարցին, թե արդյոք ես կսկսեի այդ 15 տարիների ուղին նորից, եթե հնարավորություն ունենայի։ Եվ ես ասում եմ, այո, այն համառությամբ, որ ես ծախսեցի ժամանակը ոստիկանության բաժիններում, նույն համառությամբ եւ նորից կանցնեի այդ ճանապարհը գիտակցելով, որ կլինեն բեր փորձություններ, կլինեն ձախողումներ, կլինեն սպառնալիքներ եւ կորուստներ, բայց արդարադատության հասանելիությունը կմնա եւ կլինի այն արժեքը, որով կապրի յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն Հայկուհի։ Եզդի համայնքի երիտասարդների համար հավասար հնարավորություններ ստեղծելու եւ կանանց ու աղջիկների ուսման կարեւորությունը բարձրաձայնելու գործին բացառիկ նվիրվածության համար ներառականության խթանում անվանակարգում մրցանակը տրվում է Ուսո Հաջի Նադոյանին։ Մեծարգո վարչապետ, հարգարժան դեսպաններ, հարգելի հյուրեր, Փարվարդախ մաֆեմնը խոսքը սկսեցի իմ մայրենի լեզվով, ասելով կրթությունն իմ իրավունքն է, քանի որ վաղը մայրենի լեզվի միջազգային օրն է։
իսկ մայրենի լեզուն յուրաքանչյուր ազգի գոյատևման ամենակարևոր հիմքերից մեկն է։ 16 տարեկան է, երբ առաջին անգամ մասնակցում էի Արմավիրի զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության կողմից իրականացվող մարդու իրավունքների վերաբերյալ մրցույթին, եւ հենց այդ ժամանակ էլ սկսեցի գնալ իմ երազանքների եւ նպատակների հետևից։ Իմ հիմնական նպատակն է եղել ծառայել ազգիս, ստեղծել հավասար պայմաններ եզդի աղջիկների կրթության բարձրացման համար։ Հիմա արդեն նպատակս իրականացնելու հնարավորություն ունեմ։ Արմավիրի զարգացման կենտրոնի հետ պաշտպանում եմ եզդի աղջիկների կրթության իրավունքը եզդիաբնակ գյուղական համայնքներում, որի իրականացման գործընթացում մեծ դերակատարում ունեն տեղական, պետական եւ միջազգային կառույցները։ Կարծում եմ, եզդի երեխաների կրթությունը խթանելու համար ամենակարևոր գործոնը եզդիաբնակ համայնքներում եզդիերենը պետական մակարդակով դասավանդվող լեզու դարձնելն է։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ այսօր բոլոր նախադրյալներն արդեն իսկ ստեղծվել են։ Շնորհակալ եմ նման պարտավորեցնող մրցանակի համար։ Այսօրի նշած Արմավիրի զարգացման կենտրոնը պիտի շեշտեմ, որ մեր նախորդ տարիների մրցանակակիրներից է։ Ողջամիտ եւ անկախ լրագրողական նյութերի պատրաստման եւ խոսքի ու կամ արտահայտման ազատությանը նպաստելու գործին բացառիկ նվիրվածության համար մեդիա գերազանցություն մրցանակը տրվում է լրագրող Թաթուլ Հակոբյանին։ Իր անունից մրցանակը կընդունի իր տղան։ Տիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն այս մրցանակի համար։ Այս պահին Հայաստանից ու Մատենադարից հեռու եմ, բայց զգում եմ այս դահլիճի ջերմությունը։ Այս մրցանակը եւս մեկ հիշեցում է, որ մարդու իրավունքները եւ հիմնարար ազատությունները կարեւոր են Հայաստանի համար։ Ջերմորեն եւ հարգանքներով Սիվիլնետի Թաթուլ Հակոբյան։ Շնորհակալություն։ Հուսամ մենք կենթանի հեռարձակում ունենք եւ Թաթուլը մեծ Եգիպտոսից հիմա գոնե հետևում է։ Առողջապահության ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարի եւ ողջամիտ բարեփոխումների իրականացման եւ առողջապահական ծառայությունները Հայաստանի բոլոր քաղաքացիներին ավելի հասանելի դարձնելու համար կառավարության բարեփոխիչ անվանակարգում մրցանակը տրվում է Արսեն Թորոսյանին։ Շնորհակալություն, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին առողջապահության նախարարությունում եւ իմ գործընկերներին կառավարությունում, քանի որ այն ինչի համար այս մրցանակը շնորհվեց, հնարավոր չէ լինի առանց նրանց։ Ուզում եմ հաստատակամորեն ասել, որ այո, մենք հեղափոխական եւ ողջամիտ բարեփոխումներ ենք անելու, քանի որ խնդիր ունենք երկար տարիների կորսվածը շատ կարճ ժամանակում հետ բերելու։ Եվ վերադառնալով մրցանակաբաշխության խորհրդին, ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունը այո իրավական եւ սոցիալական պետություն է եւ առողջ մնալու իրավունքը նույնպես մարդու համամարտկային իրավունքների մաս է կազմում եւ մենք ջանք չպետք է գործադրենք, ջանք պետք է խնայենք, որպեսզի այդ իրավունքը, առողջ մնալու իրավունքը օր-օրի ավելի լավ ապահովենք։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, զեկուցեմ, որ 3-6 տարեկան աղջկան պատվաստել եմ։ Մարդու իրավունքների բազմակարծության, հակախտրականության ու հավասար հնարավորությունների առաջմղման նպատակով միջսահմանային հարթությունում կապերի հաստատման եւ համագործակցության համար համագործակցության ջատագով անվանակարգում մրցանակը տրվում է Չայխանա մեդիա հարթակին։ Շնորհակալ եմ բոլորին, մեծ պատիվ է նման մրցանակ ստանալը, սակայն առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր տարածած շրջանի բոլոր թղթակիցներին, ովքեր հաղթահարելով ֆիզիկական եւ ոչ ֆիզիկական բազմաթիվ սահմաններ կարողանում են համագործակցել միմյանց հետ եւ որոնց շնորհիվ նրանց նվիրված աշխատանքի
արդյունքում է, որ մենք այսօր արժանանում ենք այսպիսի ուշադրության։ Շնորհակալ եմ։ Բոլոր քաղաքացիների հավասար իրավունքներն ու հավասար հնարավորություններն ընդլայնելու ուղղությամբ տարած տևական ու համարձակ գործունեության համար խիզախ կին անվանակարգում մրցանակը տրվում է Վարդինե Գրիգորյանին։ Բարևձեզ, շատ շնորհակալություն, անկեղծ ասած մրցանակի մասին իմանալու պահից մտածում եմ ինչ պետք է ասեմ, ու բացի պանիկայից ուրիշ բան չեմ զգում, բայց ուզում եմ ուղղակի շնորհակալություն հայտնել դեսպաններին, որ անդադար, իրենց բոլոր ելույթների ընթացքում անդադար նշեցին հանդուրժողականության, բազմազանության ու հավասարության մասին։ Իմ կարծիքով դա ամենակարևոր մեսիջն է, որ պետք է տալ Հայաստանում այս պահին, ու շատ շնորհակալ եմ նման հետևողականության համար։ Հուսով եմ, որ դա եւ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ իրավապաշտպանների եւ կառավարության բոլորիս համար հստակ ուղերձ է, որ պետք է կարևորվի յուրաքանչյուր քաղաքացին, ու մենք այդ ուղղությամբ որևէ ջանք չպետք է խնայենք, որպեսզի մարդիկ Հայաստանի նոր հանրապետությունում կամ նոր Հայաստանում ապրեն արժանապատիվ, երջանիկ ու համախմբված։ Շնորհակալություն։ Հայաստանում երիտասարդների իրավունքները բարձրաձայնելու նպատակով նրանց իրավազորման գործում տարված բացառիկ ներդրման համար երիտասարդ առաջնորդ անվանակարգ մրցանակը շնորհվում է Դավիթ Պետրոսյանին։ Հարգելի պարոն վարչապետ, պարոն դեսպաններ, հարգելի հյուրեր, շատ շնորհակալ եմ մրցանակի համար եւ միանգամից կցանկանամ նշել, որ այս մրցանակը կիսում եմ այն բոլոր երիտասարդների հետ, ովքեր իրենց ներդրումն են ունեցել Հայաստանում այն արժեքների հաստատման, պաշտպանման համար, որոնց մասին այսօր խոսեցին պարոն վարչապետը եւ պարոն դեսպանները։ Կցանկանամ շեշտել, որ ես շատ ուշադիր լսում էի դեսպանների խոսքը, ինչպես նաև պարոն վարչապետին, եւ փորձում էի ընդգծել, հասկանալ այն կարևոր կետերը, սկզբունքները, որի համար մենք այսօր այստեղ հավաքվել ենք եւ որի համար ապրիլ-մայիսի ժամանակահատվածում բազմազոր քաղաքացիներ դուրս եկան փողոց։ Ապրիլ-մայիս ժամանակահատվածում տեղի ունեցած փոփոխությունները իմ կարծիքով մեզ շատ լուրջ հնարավորություններ են տվել զարգանալու եւ այս արտարժեքների ամրապնդման ուղղությամբ շատ լուրջ քայլեր իրականացնելու համար։ Ես կցանկանամ նշել անպայման կրթության ոլորտը եւ կցանկանամ օգտագործել այս հարթակը կրթական ոլորտի վրա բոլորի ուշադրությունը ավելի դարձնելու համար։ Այն արժեքների, այն սկզբունքների մասին, որ այստեղ խոսացինք, որպեսզի դրանք դառնան մեր համակեցության կանոններն ու սկզբունքները, շատ կարևոր է, որպեսզի դրանց մասին խոսակցությունը տեղի ունենա ամեն օր բոլոր հնարավոր հարթակներից։ Ես հատկապես շատ կարևորում եմ մանկապարտեզները, դպրոցները եւ համալսարանները, որտեղ դաստիարակում եւ կրթություն են ստանում Հայաստանի քաղաքացիները, այդ թվում նաեւ այն բոլոր մարդիկ, ովքեր ապրում են Հայաստանի Հանրապետությունում։ Իմ կարծիքով թե մենք ցանկանում ենք, որպեսզի ունենանք շատ կայուն զարգացում, շատ կարևոր է, որպեսզի ինչպես պարոն նախարարը ասաց, հեղափոխական փոփոխությունների իսկ դրա համար ես որպես ուսանող հատկապես կարևորում եմ հենց կրթական ոլորտը։ Կցանկանամ ասել, որ այս մրցանակը ես ցանկանում եմ կիսել բոլոր իմ ընկերների հետ, բոլոր ուսանողների հետ, հատկապես հայաստան ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամ ընկերներից հետ, քանի որ ես այստեղ կանգնած եմ որի ձայնը ներկայացնելու համար։ Շատ շնորհակալ եմ։ Հայկական ճամբար հասարակական կազմակերպությանը, ինչպես արդեն
արդեն մեր երկու հարգարժան դեսպանները նշեցին, բայց այս պարագայում ես կհրավիրեմ մեր Գերմանիայի եւ Ֆրանսիայի դեսպաններին, հանձնելու